Հարգելի խորհրդարան, պարոն Միրզյան, ես ուզում եմ բողոքի ձայնը բարձրացնել, առայն որ ընդդիմադիր պատգամավորին դուք հայտարարեցիք նախազգուշացում, մինչ այդ ես ձեզ իրազեկեցի, որ սահմանադրությամբ նման հնարավորություն մենք չունենք խորհրդարանում, ազգային ժողովի սահմանադրական օրենքանակարգ օրենքի նորմերը տվյալ ձևով կիրառելու համար։ Եվ ես ուզում եմ նաև հասկանամ, երկակի ստանդարտների այս փորձը ինչից է գալիս։ Երբ որ հարցակվում են բռնություններով պատգամավորների վրա, բռնություն են գործադրում, ոչ մի պատգամավորի դուրս չեք, չէ՞, հրավիրել մի օրով, 7 օրով, նախազգուշացում չեք, չէ՞, հայտարարել, որից հետո վարչապետը ելույթ ունեցել, արդարացել է բռնությունը, դուք ծափահարել եք, պարոն Միրզոյան։ Ազգային ժողովի նախագահ գոնե ինչ-որ իրավիճակն է, պետք է փորձի մնա, պետք է մնա գոնե անաչառ, կամ գոնե Երևան անաչառ, ցույց տա, որ ինքը անաչառ է, դուք ծափահարել եք։ Հիմա մենք ասում ենք, որ այո, դիմակ դնելը ճիշտ է, լավ է, այն մի ծայրահեղության մեջ չընկնենք, այս երկրորդ ծայրահեղության մեջ, երբ որ մարդը միայնակ ինչ-որ սենյակում այլի դիմակով նստած է, որ ընդհանրապես դրա իմաստը չկա, դա ծայրահեղություն է։ Հիմա նաև այստեղ ընկերենք երկրորդ ծայրահեղության մեջ, այսինքն երկակի ստանդարտներ ենք մենք կոնկրետ արձանագրում, և այստեղ ես շատ կարևոր հայտարարություն եմ ուզում անեմ, ուրեմն պարոն մեր սիրելի Վլադիմիր Վարդանյանը Եվրոպայի խորհրդի համապատասխան հանձնաժողովում պետք է հաստատվի որպես COVID-ի համազեկուցող զեկույցի, որով նա պետք է 47 անդամ պետություններում նայի տեսնի մարդու իրավունքները ոնց են խախտել COVID-ի ժամանակաշրջանում արտակարգ դրությունից ելնելով։ Եվ պարոն Վարդանյանը ձայն չի հանում, որ այստեղ երկակի ստանդարտներ են կիրառվում, և ըստ էության ոտնարարվում է սահմանադրությունը ազգային ժողովի կանոնակարգ օրենքի սխալ կիրարկմամբ։ Հետաբար դուք ինչպես եք օբյեկտիվ զեկուցող հանդես գալու։ Ես կարծում եմ վտանգված է այսուհետ ձեր զեկուցողի պաշտոնում հաստատվելու հարցը, պարոն Վարդանյան։ Շնորհակալ եմ։